Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալում լարվածությունը հասնում է իր գագաթնակետին։ Նկարահանումները շարունակվում են և արդեն պարզ է՝ առաջիկա սերիաները լինելու են շրջադարձային։ Գաղտնիքները, որոնք այսքան ժամանակ կուտակվել էին, մեկը մյուսի հետևից սկսելու են բացահայտվել՝ փոխելով բոլոր կերպարների ճակատագրերը։ Հեռուստադիտողների գլխավոր հարցը շարունակում է մնալ նույնը՝ ո՞վ է Մագդան Արշակի համար։ Թեև տարիներ շարունակ նա ներկայացվել է որպես քույր, սակայն սյուժեի վերջին զարգացումները լուրջ կասկածներ են առաջացրել։ Հատկապես այն տեսարանը, երբ Մագդան Արշակին ուղիղ հարցնում է՝ արդյոք առաջին անգամ է տեսնում Լաննային։ Այդ հարցը պատահական չէր, այն ավելի շատ հիշեցնում էր թաքնված մեղադրանք կամ փորձ ստուգելու Արշակի արձագանքը։ Այստեղից էլ սկսեցին շրջանառվել ամենահամարձակ ենթադրությունները։ Շատերը կարծում են, որ հնարավոր է Արշակը Մագդայի կենսաբանական հայրն է, եթե այդպես է, ապա տարիներ շարունակ նա թաքցրել է ամենամեծ ճշմարտությունը, բայց ինչու՞, պաշտպանելու համար, վախի պատճառով, թե նա ինքն էլ չէր գիտակցում ամբողջ իրականությունը։ Եթե ենթադրենք, որ անցյալում Արշակի և Լանայի միջև ինչ-որ բան է եղել, ապա ամեն ինչ կստանա լրիվ այլ երանգ, բայց պարզից էլ պարզ է, որ Արշակը Լանային չէր ճանաչում։ Լանայի մշտական երկիմաստ պահվածքը, նրա վախը, Կարենի ճնշումները, ինչպես նաև Մագդայի կյանքի շուրջ եղած խառնաշփոթը կարող են կապ ունենալ հենց այդ անցյալի հետ։ Հնարավոր է՝ տարիներ առաջ ինչ-որ ճակատագրական որոշում է կայացվել, որի հետևանքները հիմա են հասունացել, բայց կա նաև մեկ այլ տարբերակ։ Գուցե Արշակը պարզապես գիտի ճշմարտությունը, բայց ինքը չի հանդիսանում Մագդայի հայրը։ Հնարավոր է՝ նա միայն խոստացել է պաշտպանել աղջկան կամ ընդունել որպես ընտանիքի անդամ ինչ-որ մեկի խնդրանքով։ Այդ դեպքում հարց է առաջանում՝ ո՞վ է իրական հայրը և ինչու է այդ անունը մինչ այսօր թաքցվում։ Լանայի լռությունը ևս խոսուն է։ Նա անընդհատ ակնարկում է, որ կա գաղտնիք, որը դեռ չի կարող բացահայտել։ Եթե Արշակն իսկապես կապ ունի Մագդայի ծննդյան պատմության հետ, ապա այդ գաղտնիքը կարող է քանդել ոչ միայն նրա հարաբերությունները Մագդայի հետ, այլ նաև ամբողջ ընտանիքը։ Իսկ եթե պարզվի, որ Արշակը տարիներ շարունակ խաբել է, դա կարող է դառնալ Մագդայի համար ամենածանր հարվածը։ Մագդայի պահվածքը նույնպես փոխվել է, նա ավելի կտրուկ է դարձել, ավելի պահանջկոտ։ Արշակի հետ նրա հայացքների բախումները այլևս սովորական քրոջ վեճեր չեն թվում, դրանք ավելի խորքային են, լի կասկածներով և չարտահայտված հարցերով։ Թվում է, Մագդան ենթագիտակցորեն զգում է, որ իր կյանքում ինչ-որ բան սուտ է կառուցված։ Հնարավոր է, որ առաջիկա սերիաներում տեսնենք մեծ բացահայտում, փաստաթուղթ, հին լուսանկար կամ խոստովանություն, որը վերջապես կպատասխանի գլխավոր հարցին, բայց սերիալը սովորաբար ամեն ինչ ներկայացնում է աստիճանաբար, յուրաքանչյուր բացահայտումից հետո ստեղծել նոր, ավելի բարդ հանելուկ։ Եթե իսկապես պարզվի, որ Արշակը Մագդայի հայրն է, ապա դա ամբողջությամբ կփոխի ուժերի դասավորությունը, Մագդայի վերաբերմունքը, Լանայի դերը, Կարենի շահարկումները, ամեն ինչ կստանա նոր իմաստ։ Իսկ եթե այդ ենթադրությունը հերքվի, միևնույն է, ճշմարտությունը չի լինելու հանգիստ ու ուղիղ։ Մի բան հաստատ է՝ «Ուրիշի ընտանիքը» շարունակում է պահել իր ինտրիգային մթնոլորտը։ Սերիալը գնալով ավելի հոգեբանական է դառնում, բացահայտելով ոչ միայն գաղտնիքներ, այլ նաև կերպարների ներքին պայքարը։ Առաջիկա սերիաները խոստանում են լուրջ հուզական բախումներ, ցավոտ խոստովանություններ և հարաբերությունների վերագնահատում։ Հեռուստադիտողին մնում է սպասել՝ արդյոք կբացահայտվի ճշմարտությունը Մագդայի, Արշակի միջև եղած կապի մասին և եթե բացահայտվի, արդյոք այդ ճշմարտությունը կբերի միասնություն, թե վերջնական բաժանում։ Իսկ դուք չմոռանաք տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել, արդյոք դուք էլ եք կարծում, որ Արշակը Մագդայի կենսաբանական հայրն է և շատ շուտով կբացահայտվի այդ մասին, թե ինչ-որ կերպ կհայտնվի Մագդայի կենսաբանական հայրը։ Ինչու Լանան նրան հարց տվեց, թե Արշակն ինչ գիտի Մագդայի ծնողների մասին։ Առաջիկա սերիաներում սպասվում են հետաքրքիր բացահայտումներ։ Արշակն արդեն կասկածում է, որ Լաննան ինչ-որ բան գիտի Մագդայի մասին, բայց փորձում է խուսափել առճակատումից։ Շատ շուտով պարզվելու է, որ կա ավելի մեծ գաղտնիք, քան սպասում էր ինքը Արշակը։ Ինչ է բացահայտվելու առաջիկա սերիաներում, ինչ է տեղի ունենալու, ինչպես է Մագդան ընկնելու Կարենի թակարդը եւ ինչպես է Լանան մի կերպ կյանքը վտանգելով փախչելու Կարենից, ցույց կտա ժամանակը, բայց ամենահետաքրքիր ու ինտրիգային սերիաներն են սպասվում հեռուստադիտողների համար, այնպես որ բաց մի թողեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը, միացեք մեր ալիքին, իսկ տեսանյութի մեկնաբանություններ բաժնում անպայման գրեք ձեր կարծիքը, իսկ ձեզ մաղթում ենք բարի դիտում ու հեռուստասերիալի սիրահարներին ցանկանում ենք ասել, որ նոր ու հետաքրքիր գաղտնիքների բացահայտումները սպասվում են առաջիկա օրերի ընթացքում։ Չմոռանաք նաև գրել, թե այս հեռուստասերիալում որ կերպարին ու որ դերասանին եք ամենաշատը հավանում և որ կերպարի ու դերասանի մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ։ Սպասում ենք ձեր մեկնաբանություններին, մի կորցրեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը, բաժանորդագրվեք ու սեղմեք զանգակ կոճակը։